Գյումրին տնակներից ազատել հատկապես չեն շտապում մուրջ 2-2 թաղամասում քարաշեն բնակարան ստացածները, շարունակում են ապրել նեղլիկ և խոնավ տնակներում յուրաքանչյուրն իր պատճառաբանությամբ։ Ձախամ, ով որ ստացել է 3 անձով, 3 սենագոնց է դեք բողոք է, 5 անձով ստացած դեք բողոք է, 15 անձով ստացած դեք բողոք է, ստացել է կնացեք ապրեք էրից ես համար մակուլ ուսավոր իչ կուզեք։ Չկա տեղ Հերգուսենյագանոց, ինչ 8 տոկի, աստեղ կեսը կնմի, կեսը ընդեղ, ընդեղ հնար չկա, ընդեղ Հերգու կրավաց ու տաղտա, ու վսո, մեկ ունիք երեկատ փոքր երեխա, մեկ արդեն ստեղ յուլա կեշտանք, 8 տոկով, ընդեղ չերնը մեկ 8 տոկով հստանք ընդեղ։ 9 մետրանոց տնակում բնակող Վահանյաններն արդեն ստացել են համապատասխան ծանուցումը համաձայն որի պետք է մինչև նոյեմբերի 15-ը քանդեն տնակը տարածքը մաքրեն ու հանձնեն քաղաքապետարանին։ Հակառակ պարագայում չեն ստանաք քանդման ակտ, որի առկայության դեպքում միայն կկարողանան սեփական աշնորհել ստացած 2 սենյականոց բնակարանը։ Ժամկետի ավարտից հետո բոլոր համար տնակատերերը կկանգնեն ընտրության առաջ նախապատվությունը տալով կամ տնակին կամ քարաշեն բնակարանին։ Մեկ տարբերակ էլ կա Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 188-րդ հոդվածի համաձայն տնակները կճանաչվեն որպես ոչ թե տնակում ապրողի, այլ Գյումրու սեփականությունը։ Անօթևաններից բացի Գյումրիում շատերը կան, որ տնակներ ունեն։ 96 տնակային ավանում ակնադիտական հաշվարկներով մոտավորապես 3700 տնակ է դրված։ Դրանք ենթակա են տեղահանման, սակայն վտանգավոր է և խնդրահարույց այդ աշխատանքի կազմակերպումը, քանի որ մի մասի տերերը անհայտ են, ասում է քաղաքապետարանի համայնքային գույքի հաշվառման և կառավարման բաժնի պետը։ Հագեն, չեմ բնակում է տնակում, կա տնակը, բայց նույնիսկ ողքի հարևաններնա չգրեն, թե տնակում ու մնեք, կարող դրա մեջ լինի գույք լինի, այդ գույքը ինչ է լինելու։ Նաև կա տնակ, որ ունի կծակառույց իր հետ, այսպես էլ չես կարող այդ հետատրեն կամպարս չյուկնության վերցես տնակը, տանես ինչ-որ մեր ուշտեղ տնես, ասես պլոմբես, ասես դա այստեղ հավաքվել է։ Քաղաքի կանաչ գոտիներում ևս տեղադրված տնակներ կան, եթե սեփական աշնորված չեն, ապա աստ պատասխանատուի դրանք կտեղահանվեն։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։